Ուզում եմ անդրադառնալ, քանի որ դրանից հետո չեք խոսել, Գյումրիի ընտրություններին, այն ինչ տեղի ունեցավ Գյումրիում, այդ տարբերակով իշխանափոխության ստանձնումը հայրաքաղաքի, հնարավոր է, օրինակ, այդ նույն մոդելը, նույն ձևի մոդել լինի, օրինակ, ընտրությունների ժամանակ, դուք բացառեցիք, հիմա խնդրում եմ Գյումրիի ընտրություններին պարզապես անդրադառնալ։ Իհարկե հնարավոր է։ Գյումրիի ընտրությունները առաջին ցույց տվեց, որ հնարավոր է ընտրություններով Ձեր թեզի ապացույցն էր։ Որովհետև մարդիկ այն գլխից, գիտեք, բան էր, տարօրինակ էր ինձ համար։ Ընտրություններով հնարավոր չի Նիկոլ Փաշինյանին հաղթել։ Նիկոլ Փաշինյանը Սասունցի Դավիթն է, չգիտեմ։ Այդպես չի կարելի այդ կարգի խոսույթ, ընդհանրապես ամոթ էլ է դրա մասին խոսալ։ Հիմա Գյումրիում, այո, դա եղավ։ Եվ հնարավոր է այս մոդելը լինի նաև ուրիշ տեղ։ Ինչ վերաբերում է ապագային, ես ուղղակի համոզված եմ, որ այո, հնարավոր է։ Հնարավոր է նույն մոդելը ունենալ համապետական ընտրությունների ժամանակ։ Այսօր, հա, կա դեռ Նիկոլ Փաշինյան, կա քաղաքացիական պայմանագիր կուսակցություն, որը 18 թվականին իրականում իշխանության է եկել ասենց փայլուն ապագայով, բայց իշխանությունից զրկվելու են խայտառակ անցյալով։ Այստեղ ես էլի կասկած չունեմ։